հարևցես արեմդյան հայաստանի pedagogan հերուստադեսության եթերի լուրերը հերթական թողարկումն է այսօր եթերով ճանաչենք արեմդյան հայաստանը ադրբեջանի զորքերը գշարունակեն մնալ փարուխին հարագից հատվածի հենագեդերուն մեջ ռուս-ուկրաինական պատերազմի ընթացքին Թուրքիան երկու լարի վրա գխաղաց Դիրան Լոկմագեզյան հայաստանի պաշտպանության նախարարությունը հերքած է թուրքական ԶԼՄ-ներուն մեջ հայտնված դեղեցությունները քորքակորձության մշակույթը Գաբրի Ջավախինինոց Մինթայի մեջ Հայաստանը ներկայացնող շախմատիստները շախմատի Եվրոպայի արաստության երկրորդ թուրին գրգին հաղթած են։ Ֆրանսիայի Մոնտինի-Լե-Բրետոնի քաղաքին մեջ փածված է Շարլ Ազնավոր արվեստներու կենտրոնը։ Այս նավահանգստային փերթաքաղաքի արևմտյան Հայաստանի Գիլիկիո մեջ կոչված է Եկեգամ Եկեյա, ունեցած է ազատ քաղաքի արդոնություն։ Երկրորդ տարին կոչված է Հադրիանա, բարձր զարգացումաբրած է Գիլիկիայի հայկական բեդության ժամանակաշրջանին։ Ելալով հայոց արքունի գալված Կրուպինյաններու եւ Հետումյաններու հովանավորությամբ դարձած է միջազգային արևդուրի եւ արհեստակորձության մեծ կետրոն։ Ժամանակագիտները գոչած են հայոց պետության ոսկեղեն խարիս, հայոց թագավորի նավահանգիստ։ Այսը եղած է նաեւ հայկական արքունի տրամահդության կենտրոն։ Հայոց արքունի աբրանքը գտնված է ցամաքային փերթի մեջ, որտեղ փնակված են բաստոնյաները։ 1522 թվականին Այասը նվաճած է Օսմանյան Սուլթանությունը։ Այասի մեջ հայկական կյանքը որոշ չափով աշխուժացած է 19-րդ դարի վերջ և 20-րդ դարի սկիզբը։ Սակայն Այասի հայերը դեղահանվեցան և մեծամասամբ փնաչնչվեցան 1915 թվականի ցեղասպանության ժամանակ։ Մարտի 28-ի ընթացքին շփմանքից ամբողջ երկայնքով հրաթաթարի էական խախտումներ չեն արձանագրված եւ օպերատիվ մարդավարական իրադրությունը մնացած է լարված։ Ադրբեջանական զորքերը կշարունակեն մնալ Քարաքլուխի Փարուխին հարագից հատված ամրացված հենագեդերուն եւ օրվա ընթացքին թիրքային փոփոխություններ չեն արձանագրված։ Արցախի զինված ուժերը ցերնարգած են նախազգուշական ու զսպող լրացուցիչ միջոցառումներ հատկապես Քարաքլուխի ուղությամբ։ Անոր զուգահեռ կշարունակվին աշխատանքները ռուս խաղաղապահ-զորակազմի հրամանատարության հետ, նպատակ ունենալով ադրբեջանական կողմին վերաթարցնել իրենց ելման թիրքերը։ Գործորենք բոլորին ցուցաբերել հանդարտություն եւ հետեւիլ բաստոնական լրահոսին։ Գսվի Արցախի դեղեկատվական շտաբի դարձած հայտարարության մեջ։ Արևմտյան Հայաստանը գտադաբարդի ագրեսիան իր ինքնիշխան տարածքի դեմ եւ գիհիշեցնի ադրբեջանին հարկել միջազգային իրավունքը։ Ադրբեջանը պետություն մնե, որուն Սևրի տաշնակիրը ստորագրելու ժամանակ տեղեկացուցած են, որ ցանկացած ագրեսիա արևմտյան Հայաստան եւ անոր փնակչության նկատմամբ Կասկադի դա կցնե անոր, որպես պետություն լեգիտիմությունը։ Western Armenia TV-ի եթերով թուրքակետ Դիրան Լոկմագոզյանը վերլուծեց ռուս-ուկրաինական պատերազմին Թուրքիայի թիրքորոշումը։ Նշելով, որ Թուրքիան իր ընդհասական կբահե, քանի որ ՆԱԹՕ-ի անդամ է եւ արևմտյան բլոկի մաս կգազմե, անիր գործողություններով ցույց տվա, որ Ուկրաինայի գոմ է եւ չընդունի Ռուսաստանի գդարած գործողություններն ու պահանջները, նույնիսկ օգնեց Ուկրաինային բայրակտարներով եւ այլ զենքսինամթերքով, սակայն մյուս կողմը Թուրքիան չմասնակցեցավ Ռուսաստանի թեմ բաժամիջոցներում։ Սա թուրքական հադուկ մոտեցում է խաղալ երկու լարի վրա եւ այս չեզոքությունն է, որ մեկ կարելի է սորբիլ դիվանագիտական կամ քաղաքական առումով։ Հնարավոր է, որ Թուրքիայի այս քայլերը համաձայնեցված են Արևմուտքի հետ եւ անոր գոգտակորձեն որպես վերջին գամուրջ։ Անդրադառնալով ռուսական գազի համար վճարումները ռուբլիով ընդունելու հիմնական վճարին, աննշեց, որ այդ կերպ փորձ կգադարվի հագաստել Արևմուտքի բաժամիջոցներուն, որը այնուամենայնիվ վտանգներ կբարունագե։ Այս բարակային Արևմուտքը երկագի ստանդարտներով գարաշնորթվի Ռուսաստանի նկատմամբ կգիրարեն ընդհանուր բաժամիջոցներ, սակայն իրենց վնասող հարցերով բաժամիջոցներ չեն գիրարեր։ Թուրքական Հաբեր գլոբալ ալիքը գտնե, որ Հայաստանը Ռուսաստանին փոխանցած է 430 ռազմական ինքնաթիր, անոնք Ուկրաինայի թեմ ռազմական գործողություններուն մեջ օգտագործելու համար, հղում կատարելով թուրքական հետախոզության աղբյուրներուն։ Հայաստանի պաշտպանության նախարարությունը հայտարարած է, որ այս բնդումները իրականության հետ կապ չունին։ Պաշտպանության նախարարության հաղորդակրության համաձայն այս բոլոր օտանավները իրենց ողջ տեխնիկայով Հայաստանի մեջ կգտնվին եւ ոչ մեկ դեղ չեն մեկնիր։ Հայաստանի պաշտպանության նախարարությունը նույնպես հերքած է նույն հերուստալիքով հերարցակված այն բնդումները, թե Սուրիայեն վարձկաններ Հայաստանով անցած են Ուկրաինա եւ գրված են Ռուսաստանի գողմը։ Արևմտյան Հայաստանի իրտշկողությունը հայտնած է այս կեղծ դեղեցության առընչությամբ եւ գուզե հիշեցնել բռնազավթիչ թուրքական պետությանը, որ սուրիացի վարձկաններուն պատերազմի մեջ ներգրավելու ոճը հարիր է միայն իրեն եւ իր փոքր եղբայր Ադրբեջանին։
Նինոց Մինթայգրտա մշակութային երիտասարդական կենտրոնին մեջ տեղի ունեցավ քորքակորձության մշակույթը Գաբրի խորակիրով միջոցառում։ Քորքակորձության խմբագիսաները պատմական հետաքրքիր ակնարկի միջոցով ներկայացուցին հայկական քորձի ձագումնապանությունն ու զարգացման փուլերը։ Այդ ամեն ուղեկցված է հայկական երգը եւ բարով։ Միջոցառման գազմագերբիչներու խոսքերով քորքակորձությունը ջավախքի մեջ նորթապը ստացավ 2014 թվականին, երբ Նինոց Մինթայի մեջ բացվեցավ գրթամշակութային երիտասարդական կենտրոն։ Միջոցառմանը ներկայացած են Նինոց Մինթայի գրթամշակութային կենտրոնի մանկավարժական գազմը, հասարակական եւ մշակութային կորձիչներ եւ այլք։ Հայաստանը ներկայացնող շախմատիստները կշարունակեն ելույթները Եվրոպայի անհատական առաջնության մեջ։ Քրոյսմաստերներ Կապրիես Սարկիսյանը, Շան Սարկիսյանը, Սամուել Դելսահակյանը երկրորդ турին գրգին հաղթած են եւ առաջադարներու խումբին մեջ են։ Միավորը գիսած են Արթուր Ցավետյանը, Հայկ Մարդիրոսյանը, Մանվել Պետրոսյանը, Մամիգոն Ղարիբյանը։ Շախմատի Եվրոպայի անհատական առաջնությունը այս տարի դեղի գունենա Սլովենիայի Պրեժիցե քաղաքին մեջ։ Այն մեկնարկած է մարտի 26-ին եւ կեզրափակվի ապրիլի 7-ին։ Այն պահգացած է 11 թուրը, մրցանակային ֆոնդը կգազմե 100 000 եվրո, որ մի առաջին հորիզոնական սպաղեցուցած շախմատիստը կստանա 20 000, երկրորդը 15 000 և երրորդը 10 000 եվրո։ Ֆրանսիայի Մոնտինի-Լե-Բրետոնի քաղաքին մեջ բաստոնապես բացված է Շարլ Ազնավուր արվեստներու կենտրոնը, ինչպես հայտնած են Ազնավուր հիմնադրամի բացման արարողությանը ներկայացած են Ազնավուր հիմնադրամի համահիմնադիր Նիկոլայ Ազնավուրը, հիմնադրամի դնորեն Քրիստինա Ազնավուրը, Ֆրանսիայի Իլ-դե-Ֆրանս շրջանի Իվլեն դեպարտամենտի բարձրաստիճան ներկայացուցիչներ, ինչպես նաև այլ հյուրեր։ Կենտրոնը եզակի դարածք է երիտասարդներու համար արտահայտելու իրենց ստեղծագործական միտքը, ցերկ բերելու նոր գիտելիքներ, ավելի մոդելալու արվեստին եւ մշակույթին։ Կենտրոնն ունի մեծ համերգասրահ, ցայնագրելու ընդարձակ ստուդիա, երաժշտական, թատերական եւ բարային ստուդիաներ, մասնագիտական այլ լսարաններ, ինչպես նաև միջոցառումներու փացօթյա սրահ։ Այս բահին կենտրոնի ընդունված ուսանողներու թիվը կգազմե շուրջ 1800։ Այսօրվա համար նախատեսած էինք այս կանը, հաջորդին ցեզի կներկայացնենք երաժշտական համար։ Սալվագյան ողջական դարբերակը ներկայացված է Արեմեդյան Հայաստանի Պետական Հերուստատեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։